The community. Հաղորդման գործընկերներն են Գարիկի մոտ, Dark Tint, Sky Glam։ Գնացինք այսօր մի հրաշալի մարդու ենք հյուր եկել, ով Միացյալ Նահանգներում է, բարև նու։ Բարև, Շնորհակալ եմ շատ, ինչպես ես։ Լավ, Ես սիրուն տեղ ենք եկել, նուր։ նայ, հիմա մի հատ որպեսի արձանագրենք, որ մենք եկել ենք Ողջունեցի։ Artun Gallery, սենց մի հատ բան Ես անենք դուրը փակեմ ու շարժվենք մենք։ Շատ ուրախ եմ, որ եկել եք Կասես առավոտդ ոնց է սկսում։ Արթուն։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Artun Այսինքն չես էլ քնում։ Չէ, Artun Gallery-ում ենք, դրա համար Artun եմ ընդունում առավոտս դիմավորում, որովհետև տենց սիրուն միջավայրում առհասարակ ես Երևանում եմ սիրուն միջավայրում որտեղ էլ որ լինեմ սիրուն միջավայրում եմ, որտեղ գեղեցիկ միջավայրը իմ երևի թե կարևոր մասն է կազմում։ Հիմա այստեղ Միացյալ Նահանգներում եմ ժամանակավոր, նշում եմ ժամանակավոր, ես այստեղ չեմ տեղափոխվել, չեմ ապրում, մի քանի օրից գնում եմ հետ Հայաստան, ես Հայաստանում եմ ապրում։ Այսպես, եւ հիմա այստեղ ենք այստեղի Artun Gallery-ում ենք, որտեղ ես կներկայացնեմ ձեզ որ նկարիչներին եմ ես ստեղ ցուցադրում եւ ինքս ինձ էլ եւս ստեղ ցուցադրում եմ Գնացինք, ինչպես ասեցինք, նախ չեմ իմանում արդեն որտեղից սկսեմ, որովհետեւ այնքան սիրուն տեղում ենք, որ էմոցիաներս մի տեսակ ուրիշ ձև է։ Ինչ մտել եմ ժպիտս երկար բաց է մնացել ու չի փակվում բերանից։ Ինձ ամենաառաջին հարցը որ հուզում է ինչու է նուրը գտնվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում որովհետև հայ ժամանակակից արվեստը պետք է ներկայացած լինի Միացյալ Նահանգներում ինչպես եւ բոլոր ամբողջ աշխարհում դա շատ կարեւոր եմ համարում քանի որ միայն ժամանակակից արվեստով կարելի է ասել որ մենք այսօր կանք որովհետև մենք անընդհատ ցուցադրում ենք հին խաչքարեր, գորգեր, շատ լավ է մեր պատմությունն ենք պատմում աշխարհին, հա, ասում ենք, որ մենք եղել ենք սենց, եղել ենք նենց, բայց չենք ասում, որ կանք հիմա կանք, ու հիմա այսպիսին ենք։ Դրա համար ես եւ Միացյալ Նահանգներում եւ Ֆրանսիայում եւ Իտալիայում եւ Գերմանիայում ամենտեղ ամբողջ աշխարհում փորձում եմ ինձ հետ միասին ներկայացնել մեր հայ ժամանակակից արվեստի տենց լավ ներկայացուցիչներին, որոնք մրցունակ են եւ որոնք որ կարան աշխարհին ներկայանան որպես դեմք ուժեղ, որը կարա մրցունակ լինի ցանկացած աշխարհի արվեստագետի հետ, այսպես։ Նոյեմբերի 14-ին գիտեմ որ պահանջարկը այնքան շատ էր, որ նոյեմբերի 15-ին եւս ավելացրեցիք, կայացավ քո ցուցահանդեսը այստեղ Միացյալ Նահանգներում։ Իմ եւ մեր Նահանգներում։ հայ նկարիչների ցուցահանդեսը, հա, 7 նկարիչ էր մասնակցում նոյեմբերի 14-ին, այդ այն նկարիչներն են, որոնց ես բերել եմ, այսինքն բերել եմ ցուցադրելու, եւ այդ խումբը կոչվում է Armenian Art Corps։ Корпус армянского искусства ռուսերեն, հայ արվեստի կորպուս, այսպես, եւ սա շատ կարևոր գործ ունի անելու այդ կորպուսը, որովհետեւ արվեստը երբևէ չի եղել նման ձևաչափի մեջ եւ այսօր մենք անում ենք աշխարհում այն ինչ որ անում ենք ու պետք է անենք, այսինքն ներկայացնենք հայ արվեստը եւ ասենք որ մենք այսօր կանք ու մենք ուժեղ ենք։ Հասկացա։ Ես մի կարևոր հարց տարածքը բայց տեսնենք։ Տարածքը համ տեսնենք, համ մի Խնդրեմ արդեն լռի։ Չէ, մեզ չեն թանգարում։ Թող խոսեն։ Այդ քայլենք տարածքով։ Ինչ շատ կարևոր հուզող մի հարց կա։ Ես գիտեմ, բայց մեր դիտողներից կարծում եմ ոմանք չեն իմանա։ Ինչու նուր։ Ես գիտեմ, որ դա հիմա օֆիցիալ քո ազգանունն է։ Այո, դա իմ օֆիցիալ ազգանունն է արդեն շատ տարիներ, արդեն 10 տարուց ավել է։ Աղջիկներդ եւս վերցրել են։ Վերցրել են, հա, հետո մի քիչ փոխեցին, հետո նույնց վերցեցին, սենց խառնա, այդ թեման խառնա, որտեվ իրանք չեն ուզում, որպեսզի աշխարհը իրանց ընկալի որպես նուրի աղջիկներ։ Հա, իսկ երբ վանից ես դու նուր։ Արմանը երբ վանից է նուր։ 5 տարեկանից եմ նուր։ Այսինքն ինձ 5 տարեկանում մանկապարտեզում մրգերի հանդեսի ժամանակ ես նուրի դերն էի խաղում եւ հետեւաբար տենց մնաց նուր։ Եվ արդեն 10 տարի է սա օֆիցիալ ազգանունն է, որը ոնց որ դարձել է հիմք, իմ պասպորտի հիմքն է դարձել։ Ես հիմնավորված նուր եմ հիմա արդեն սա մականուն չի։
Ես դիտելով քո հարցազրույցները հասկացա, որ դու անընդհատ գտնվում ես ինչ-որ մի երկրում։ Ճամփորդությունները շատ են։ Ես քեզ կբնութագրեի այսպես աշխարհի մարդ։ Ինձ համար դու աշխարհի մարդն ես։ Կնշես այն 3 տեղը, դա կարող է լինել պետություն, քաղաք, չգիտեմ, տեղը բացի Հայաստանից, որտեղ դու քեզ տան նման ես զգում։ Նայ, երկրորդ տեղը գրավում է այս պատմության մեջ Փարիզը, Փարիզ քաղաքը հենց Փարիզը։ Ոչ թե Ֆրանսիան սիրում եմ իհարկե շատ, բայց Փարիզ քաղաքը իմ համար երկրորդ տեղը գրավում է ամեն ինչի մեջ, որովհետև դա իմ կարելի ասել դարձել է երկրորդ հայրենիք ինձ համար, քանի որ ասեմ ամենին, այնտեղ տղա ունեմ մեծացող, իմ որդին ունեմ, որը մեծանում է Փարիզում։ Ինչով ես զբաղվում այնտեղ։ 5 տարեկան է դեռ։ Հասկացա։ 5 տարեկան է որդիս։ Հետևաբար հլը որ մանկությունով է զբաղված։ Խիտ զբաղված է մանկությունով։ Այսպես, իսկ առհասարակ շատ սիրում եմ Բելգիան, շատ սիրում եմ առհասարակ Եվրոպան եմ սիրում, ինձ համար Եվրոպան հարազատ է։ Ամերիկան ինձ համար մի քիչ բարդ է ընկալելը, բայց հիմա նորից փորձում եմ, քանի որ վերջին անգամ Ամերիկայում եղել էի 98 թվականին, 1998 թվականին։ Վաղուց չես եղել։ Շատ վաղուց չեմ եղել, եւ հիմա երկրորդ փորձս եմ անում Միացյալ Նահանգներում ոնց որ գոյատևելու ժամանակավոր գոնե գոյատևելու, ցուցահանդեսներ անելու, քանի որ համարում եմ, որ պետք է հայարվեստը եւ այստեղ լինի եւ այսպես պետքի վրով, այսպես ասած, ես փորձում եմ նաեւ հայարվեստը այստեղ ներկայացնել։ Այսպես Նշիր 3 բան, որ սիրում ես Ամերիկայում, քանի որ դու հիմա Ամերիկայում ես գտնվում ու մենք խոսացինք Ամերիկայից, 3 բան կարող ես նշել, որ Ամերիկայում սիրում ես։ Առաջին հերթին ընկերներս, անշուշտ, ամենակարևորը, քանի որ երևի թե միայն մարդիկ են, որ բան են անում, քեզ սպահում են, հա։ Եթե կան մարդիկ, հարազատ մարդիկ, ապա դու այդ երկրում քեզ զգում ես ինչպես տանը։ Ընկերներս առաջին հերթին, երկրորդ հերթին Arthur Gallery-ին, որտեղ հիմա մենք գտնվում ենք, հրաշալի տեղ։ Հա, որովհետև շատ անսպասելի է այս տեղը Ամերիկայի համար, Միացյալ Նահանգների համար, նման տեղ գտնելը, նման էմոցիոնալ տեղ գտնելը շատ դժվար է, ու ստեղ դժվար է ասել, ես եմ այս տեղը գտել, թե տեղն է ինձ գտել։ Այսպես։ Եվ երրորդը դժվարանում եմ ասել, ինչի որտեվ չկա երրորդը։ Երրորդը չկա։ Չէ, առայժմ չեմ գտել երրորդը։ Երրորդն էլ որ գտնեմ, հատուկ առանձին կզանգեմ կասեմ։ Հասկացա։ Մի հարցազրույցում նշել ես, որ տարբեր երկրներ գնալից պատճառը հիմնականում ցուցահանդեսը կամ աշխատանքն է լինում։ Ու դու չես հասցնում հիմնականում ծանոթանալ այդ երկրին, քաղաքին, կհիշես վերջին քաղաքը, որ եղել ես ու լիաթոք քայլել ես այդ քաղաքում ու ծանոթացել ես մշակույթին։ Բրուգեն, Բրյուսելի Բրուգեն, դա այն քաղաքն է, որը ես կնշեմ, կառանձնացնեմ, քանի որ ինձ համար ինքը բացահայտում էր այդ քաղաքը։ Գիտես, քաղաքը իմանալ, դա ոչ միայն այդ քաղաքը ուսումնասիրել, այլ նաև զգալն է, զգացմունքայինությունն է քաղաքի։ Բրուգեն այն քաղաքն է, որտեղ ես հասկացա, որ ես շատ բան եմ զգում։ Որտեղ նախ ինձ համար սուրպրիզ էր այդ քաղաքը, ես չէի սպասում, որ նման քաղաքում կհայտնվեմ մի օր, չնայած էլի ցուցահանդեսով էի, էլի կրկին ես ինչ որ աշխատանքային այցելություններ, բայց ինքը ֆանտաստիկա էր ուղղակի, ես հասկացա, որ ես ուզում եմ այդտեղ ծերանամ։ Հետո ես կնայեմ, որովհետև ես էլ եմ ուզում Եվրոպայում ծերանալ։ Չէ, ես ամեն դեպքում կծերանամ Հայաստանում միանշանակ, բայց դա ուղղակի ցանկություն է, որ այսպես ասում եմ, բայց միանշանակ ոչ մի բանը չի փոխարինում ինձ համար իմ երկիրը։ Որպես արվեստագետ, որպես նոր մարդ չէ, որպես արվեստագետ, կա Ամերիկայում այնպիսի տեղ, որ այցելել ես ու խորհուրդ կտաս մարդկանց այցելել այնտեղ, որպեսզի ծանոթանան Ամերիկայի մշակույթին, պատմությանը, չգիտեմ, որ տպավորվել ես։
Նա ես տպավորվում եմ ցանկացած մշակույթով, ցանկացած ազգով, ցանկացած արտահայտումով, այսինքն ինձ համար հետաքրքիր է ցանկացածը ինչ որ տարբեր է, որովհետև դա ինձ համար նոր գիտելիք է, նոր հասկացողություն է, նոր մտածողություն է։ Եվ չկա ինչ որ մի բան, որ առանձնացնեմ, ասեմ, այ անպայման սա գնացեք, չէ, ամեն ինչը պետք է իմանաս ու ամեն ինչը պետք է ուսումնասիրես, քանի որ ամեն ինչը քեզ տալիս է նոր գիտելիքներ, որոնք հետո կիրառում ես կյանքում եւ կյանքդ ավելի հեշտ է դառնում։ Քանի օր է այստեղ ես գտնվում։ Արդեն այսօր ամսի 20-ն է։ Հա, այսօր ամսի 20։ Ուրեմն 20 օր։ Ամսի 20-ն։ Կարճ է, ժամանակը շատ կարճ է, բայց մի այսպիսի հարց, քո կարծիքով Միացյալ Նահանգներում հայ համայնքը մշակութային կյանքում ինչ բաց թողումներ ունի։ Ինչ ես նկատել։ Տեսեք, խնդիրը, որը երևի թե բոլորը կիմանան, գիտեն ու շատ անգամ են նշում այդ խնդիրը, ցավոք սրտի, երբ որ հայ ազգի ներկայացուցիչը, հայ երևանցին, հայաստանցին, գալիս է Միացյալ Նահանգներում, որում ուրիշ երկրներում տենց չի լինում, հենց ստեղ է դա լինում ու ես չգիտեմ ինչի է դա լինում, ստեղ հենց։ Իրանք մնում են նույն ժամանակի մեջ, որում իրանք գնացել են Հայաստանից։ Այլևս բան չկա, մտածողության, ոչ թե զարգացածության, չէ, մտածելակերպի առաջընթաց չկա։ Եվ այստեղ այդ խնդիրը ես շատ նկատում եմ, եւ փորձում եմ այս նոր մշակույթը բերելով օգնել ոնց որ գալ դեպի նոր մշակույթ, չէ՞ որ մենք զարգանում ենք, մենք նույն արվեստը փոխվում է, հա, որովհետեւ օրինակ գալիս են ցուցահանդեսներին մեր այստեղի, ես չեմ ասում բոլորի մասին, անշուշտ ոչ, կան շատ հետաքրքիր զարգացած, շատ հասկացող մարդիկ, բայց կան մարդիկ մեծամասնություն են կազմում իրենք, երբ որ գալիս են իրանք sense որ մի տեսակ են անում, բայց Արարատ լեռը չի նկարած ու բարդիները չկան, ուրեմն էսի արվեստ չի, այսպես մոտեցում կա, որը իհարկե տխուր է, որովհետև ինչքան կարելի է Արարատը բարդիներով նկարել, որ նկարելն հենց ոնց որ դուք ուզում եք, ոչ թե հենց ոնց ես կարամ Արարատ նկարեմ, բայց հենց կնկարեմ ոնց որ ես եմ դա պատկերացնում։ Արարատը պետք չէ նկարով սիրել, Արարատը պետք է սիրել։ Չէ, Արարատը միշտ։ Չէ։ Այսպես, ես կուզեի մի երկու բառով ներկայացնել բոլոր այն նկարիչներին, որոնք հիմա այստեղ ցուցադրվում են։ Մեծ սիրով։ Տեսեք, ուրեմն այս Գարեգինն է, մեր երևանցի լավ նկարիչը, լավագույններից մեկը, իր գործերից է, այստեղ շատ կան իր գործերից էլի ներկայացած։ Այստեղ Կոտոն է, Կոտո Ջավախյան, որը մեր Երևանի, գիտեք Կոտոյի այսպես ունիկալությունը ինչումն է, հիմնականում նկարիչները իրար չեն սիրում։ Նամանավանդ նկարիչները առհասարակ չեն սիրում հաջողված նկարիչի չեն սիրում, բայց Կոտոն լինելով հաջողված կայացած նկարիչ, բոլոր նկարիչները իրան սիրում են, այսպես բան ունի, առանձնահատկություն ունի, ու չկա նկարիչ, որը Կոտոյին չսիրի, այսպես Կոտոն շատ սիրված նկարիչ է եւ նկարիչների կողմից նաեւ այսպես։ Հետո այստեղ ներկայացած է, այստեղ էլի Կոտո Էսի Անի Չոպուրյան։ Օ, ինչ հետաքրքիր է։ Այնտեղ ներքևում էլ կա Անի գործերից այն կարմիրը։ Կարմիր պորտրետը։ Հետո այս մեծ աշխատանքը եւ այն կապույտ աշխատանքը Ժորա Գասպարյան։ Բանորի նկարներն ուր են։ Արանքում են։ Հետո այն կանաչ երկու պորտրետային աշխատանքները Սիլվա։ Շատ սիրուն է։ Այստեղ քանդակային կարանք ներքև իջնենք։ Կարանք ներքև իջնենք, որ քանդակային աշխատանքները ավելի մանրամասներ են, սա Կոտո է իդեպ, հիմա որ ցույց ես տալի։ Այս երկու աշխատանքն է ստեղ իմը, այս սևն ու սպիտակը։ Հետեք ներքև իջնենք։ Նուր, մինչև համ իջնենք, համ հարցից կպատասխանենք։ Մենք երբևէ հույս ունենք, որ Նուրը կվերադառնա զարդագործության։ Ոչ,
Ոչ, երբևէ այլևս։ Ես շատ ափսոսում եմ։ Չէ, մի ափսոսա, սա բան է։ Մի մարդ, ով 40,000-ից ավել զարդեր ունի, չէ՞։ Ստեղծած, այո։ Ստեղծած զարդեր ունի։ Բայց այսօր էլ զարդ չի կրում, զարդ չի ստեղծում։ Ինչով է պայմանավորված դա։ Շատ ավելի կարևոր մի բան եմ անում, որի մասին դեռ չեմ խոսում հանրային, բայց հենց որ հանրայնացվեց դա, դուք կասեք, հա, հասկացա, ուրեմն ճիշտ էր անում։ Ես մենակ մի բանի համար եմ ափսոսում, որ ես չունեմ քո զարդերից։ Ոչինչ, դա մեծ հավատա, այն ինչ որ անում եմ, այդ կունենաս ու այնքան գող կլնես, որ ունես, ու այլևս զարդի կարիք չունենաս։ Վերջ, համոզեցիր, վերջ, համոզեցիր։ Այստեղ քանդակային աշխատանքներ են, Էրիկ Գրիգորյանն է, Շուշեցի մեր քանդակագործնավորը, որը պատերազմի մասնակից է եւ հաշմանդամ, որի իմ աշակերտն է եւ դարձել է քանդակագործ, հիմա աշխարհահռչակ ընդ որում քանդակագործ է դարձել։ Շատ գեղեցիկ է։ Նուր, երբ որ մի ստեղծագործություն ստեղծվում է, ու սենց գնում է իր աշխատանքները։ մի ստեղծագործություն երբ որ ստեղծվում է, ինչ որ մեկը կա, ում առաջինն ես դա ցույց տալիս ու իր կարծիքը քեզ համար շատ կարևոր է։ Ինձ։ Բացի քեզնից։ Չէ, ինձ ու իմ կարծիքը ինձ համար շատ։ Ինչպես է սա, նկարում ես, թողնում ես հանգիստ մի քանի օր։ Երբ որ ես ստեղծագործում եմ, ես ուրիշ անձ եմ։ Երբ որ վերջացնում եմ ստեղծագործությունը եւ նայում եմ իմ ստեղծագործությանը, ես ուրիշ անձ եմ։ Դա երկու տարբեր անձեր են այդ ժամանակ, քանի որ միայն ստեղծագործելու ժամանակ է, երբ որ դու ընկնում ես այն տրանսի մեջ, երբ որ դու չես։ Դու այլևս դու չես, դու կոնտակտի մեջ ես եւ միայն ինքն է, որ այդ պահին կառավարում է, դու ընդհանրապես գործիք ես այդ պահին։ Եվ երբ որ ես վերադառնում եմ ինձ մեջ ու դառնում եմ ես նայում եմ իմ աշխատանքին իբրև կողքից նայող մեկը։ Եվ շատ կրիտիկային եմ նայում, շատ դեպքերում ինքս ինձ շատ կրիտիկա եմ անում։ Երբեմն վերացնում եմ այդ աշխատանքը։ Ամենամեծ քննադատն ես։ Հա, շատ քննադատ եմ։ Տեսեք, սա լավ կյանքից չի, որ ստիպված եմ այսպես անել, քանի որ ժամանակին ունեի քննադատ իմ ուսուցիչ Մանվել Բաղդասարյանին, Սամվել եւ Մանվել Բաղդասարյանին, որոնց ամբողջովին վստահում էի, որ քննադատությունը ամբողջովին ընդունում էի եւ իրանք շատ դաժան էին քննադատում եւ դա շատ լավ էր, դա իմ զարգացման ոնց որ բանն էր դառնում, հա, խթանիչ ուժն էր դառնում։ Ցավոք սրտի իրանք այլևս չկան մեզ հետ, երկու եղբայր, Մանվել եւ Սամվել զույգ եղբայրներ։ Բայց հետո ստիպված եղա վերցնեմ ինձ վրա այդ պատասխանատվությունը եւ ինքս ինձ ամենախիստ քննադատ դառնամ, որովհետեւ այլևս ոչ մեկի չգտա ում կհավատամ, ում կվստահեմ այդ բարդ ու ծանր գործը։ Ստեղծագործելիս տարածքում երաժշտություն հնչում է ու ինչ երաժշտություն։ Տեսեք, օրինակ հիմա նստած աշխատելուց մենք եկանք դու երաժշտություն Հայրիկ Մուրադյան էի լսում, հա, ինձ համար Հայրիկ Մուրադյան, որում վինիլով էի լսում Հայրիկ Մուրադյան, ըստեղ այդ կարոտը տենց է արտահայտվում։ Երևանում էլ եմ շատ լսում ազգագրական երաժշտություն, ազգային երաժշտություն, բայց մեծամասնությունը 99% դեպքերում դասական երաժշտություն է հնչում, Բախ, Ռախմանինով, Խաչատուրյան, Շոպեն եւ այլն։ Բացի ծխախոտից, ստեղծագործելիս լինում է պահեր, որ ինչ-որ խմիչք օգտագործես կամ ինչ-որ բան ուտես։ Չէ, ստեղծագործելիս ուտել չէ, բայց երբեմն երեկոյան կավա ջին տոնիկ խմեմ կամ ինչ-որ գինի խմեմ, թեթև, շատ քիչ։ Համ ստեղծագործում ես, համ օգտագործում։ Հա, գինի կամ բան։ Ես երբեք ինձ ոչ մեկ էս աշխարհում չի տեսել հարբած։ Ոչ մեկ էս աշխարհում չկա մարդ, որ ինձ տեսած լինի, անգամ ես ինձ չեմ տեսել հարբած։ Ես չեմ լինում հարբած երբեք, անկախ նրանից թե ինչքան եմ խմում։ Դա երևի օրգանիզմի ինչ-որ առանձնահատկություն է, որ տենց է աշխատում, բայց թեթև ինչ-որ մի բան խմել ուղղակի բերանի համը, այսպես փոխելու համար կամ ինչ-որ բանի համար կարելի է եւ ոչ մի խնդիր չկա այդ բանը։ Նշեցիր այստեղ, որ քո աշակերտների քանդակներն են։
կամ ես չգիտեմ, կամ ուզում եմ դու այդ հարցին պատասխանես։ Դու դպրոց ունես, որտեղ գալիս են երեխաները սովորում են քեզ մոտ, կամ եթե չունես, մտադրություն չունես բացելու։ Նայ, ժամանակին ունեի շատ աշակերտներ, արվեստանոցումս միշտ ունեի իմ արվեստանոցում, միշտ ունեի 8 աշակերտ, որը ժամանակ առ ժամանակ փոխվում էին, գնում էին, մյուսներն էին գալի եւ այդպես բաց եմ թողել 134 աշակերտ։ Ահա։ Կուտակել եմ այսպես էլի բանակ, բայց երկար տարիներ մոտ վերջին 15 տարին ես աշակերտ չէի վերցնում այլևս, քանի որ շատ շրջագայում եմ եւ ինձ դժվար է, եթե ես վերցել եմ աշակերտ, ես պիտի պատասխանատու հետը գոնեի առաջի 3-4 ամիսը ամեն օր աշխատեմ, որպեսզի ռեզուլտատ ստանամ, իսկ հիմա շրջագայությունները, քանի որ շատ են, այդ պատասխանատվությունը չեմ կարողանում վերցնել։ Ուղղակի 44 օրյա պատերազմից հետո 7 տղա զինվորներ, որոնք հաշմանդամներ էին, բազմասնակիցներ էին պատերազմի, մի հատ տենց կազմակերպություն կար, կոչվում էր Նոր Էջ։ Այս Նոր Էջով եկան ինձ մոտ, իրանք ընտրել էին գալ ինձ մոտ եւ Նոր Էջ թերթել իրանց կյանքի, բոլորը հաջողեցին, բոլորը ընդունվեցին ինստիտուտներ, ավարտեցին կարմիր դիպլոմով այդ ինստիտուտները, համալսարանները ոչ միայն Հայաստանում, նաև Փարիզում Սորբոն ընդունվեց մեկը եւ այլն, այսպես, բայց մի տղա, որը որ Էրիկ Նագրիգորյան, ինքը դեռ մնաց ինձ մոտ, որովհետև ինքը ընտրեց բարդ ուղի, քանի որ ես ամեն մեկին մի ուղով էի տանում, ով ինչ ուզեր, զարդագործություն, գեղանկարչություն, քանդակագործություն եւ այլն, հա։ Եվ Էրիկը ընտրեց քանդակագործությունը եւ շատ կայացավ քանդակագործության մեջ, դրա համար ինքը ավելի երկար մնաց, որպեսզի նաեւ մոնումենտալ քանդակի տեխնիկա սովորի, նաեւ եւ այլն, մինչեւ ամբողջությամբ տեղավորվի ոնց որ էս բանի մեջ, իրավիճակի մեջ։ Նա ես պատասխանեմ էլի հեռախոսազանգից։ Այս տան ամենահետաքրքիր մասերից մեկը է զուգարանն է։ Ասականքում տեսել ես այս։ Զուգարան չեմ ուզում։ Դերևին դեպքերից որ կարող ասեմ ափսոս որ չեմ ուզում, ինչ դիմա չէ՞ որ ուշանում ես ինչ ասես ասես դե լավ հետո, բայց էսի չէ։ Նուր, շարունակենք։ Մի որոշ ժամանակ առաջ նշեցի, եթե չեմ սխալվում, 1 տարի առաջ էր հարցազրույցներից մեկում լսել եմ, որ ասեցիր COVID-ից հետո որոշել էիր, որ ճանճը այլևս մենակ չպետք լինի, պետք է լինի տրիլոգիա։ Հա։ Եղավ։ Դեռ աշխատում եմ այդ տրիլոգիայի վրա, մեծ աշխատանք է շատ։ Ճանճը դեռ մենակ է։ Ճանճը դեռ մենակա չէ, մասամբ աշխատանքը առաջընկած է, անգամ եղել են ցուցադրություններ, որտեղ տրիլոգիայի երկրորդ մասի մի մասը ճանճի հետ ցուցադրվել է, բայց տրիլոգիան դեռ ավարտված չի, քանի որ այդ արանքում եղավ նաև պատերազմ եւ հետեւաբար եկան նոր մտքեր, որոնք պետք է հիմա արվի ու արվեց, որպեսզի պատերազմի հետևանքները շտկել, բուժել, մարդկանց մտածողությունը բուժել, այսպես։ Եվ հետևաբար դրա համար այս տրիլոգիան մի քիչ հետաձգվեց, բայց տրիլոգիան կլինի շուտով։ Ես մեծ անհամբերությամբ սպասում եմ։ Եվ կսկսի շրջագայել աշխարհում ես։ Ճանճը փոքր արձանիկ է ու նա սիրո մասին է։ Այո։ Ինքը սիրո մասին է ճանճը։ Այո։ Ունես ստեղծագործություն, որը հիասթափության մասին է։ Չէ, նայեք, այնքան շատ է հիասթափությունը մեր կյանքում, տխրությունը, չգիտեմ, այնքան շատ է, որ դրա մասին ստեղծագործել։ Մենք տրագիկ ազգ ենք։ Հա, եւս մեկ անգամ ստեղծագործել դրա մասին չարժի։ Պետք է փորձել արվեստով բուժել, ոչ թե նշել հիվանդությունը, ոչ թե ախտորոշել հիվանդությունը, այլ բուժել։ Դա արվեստը դրա համար է ստեղծված։ Ես ուրախ եմ, որ քո բոլոր գործերը սեր են արտահայտում։ Քանի որ գեղեցիկը փրկում է աշխարհը։ Մի այսպիսի հարց, դիզայներ Նուրը ինչ հագուստ երբեք չի կրի։ Անցումը մի քիչ շատ կտրուկ էր, բայց ինձ հետաքրքրեց։ Գիտես, չեմ Կա սիրում։ բան, որ չես կրի երբեք։ Չեմ սիրում հագուստ, որը սենց են շեմի վրա է տղամարդ կին, որ չես հասկանում էս ումնա։ Բայց հիմա դա դժվար է տարբերակել։ Չեմ կարողանում դա անցնել ոչ մի։ Ես օրինակ ինքս սիրում եմ կրել ամուսնուս վերնաշապիկները։ Ամեն օր մեր տանը կռիվ է դրա համար։ Okay, կանանք կարան ինչ որ տենց քիչ շատից տղամարդկային նման, բայց դեպի որ տղամարդն է կանացի ակնում, դա իմ համար մի տեսակ
Այդտեղ ես էլ եմ համաձայն։ Անտղամարդկային է, հա։ Կինը ոնց ուզի կարա լինի, իսկ տղամարդը պետք է լինի տղամարդ։ Այն որ մի հատ բան ասի նուրը տղամարդ է, իսկ թուզը թուզ։ Շատ լավն է։ Ես գիտեմ, որ դու խոհանոցում սիրում ես ինքդ պատրաստել ու հաճախ քո պատրաստած ուտեստները իմպրովիզացիայի արդյունք են։ Կասես վերջին անգամ երբ եւ ինչ ես պատրաստել։ Հիմա մեզ համար սուրճ ես պատրաստում։ 3 օր առաջ ստեղ պատրաստել եմ խաշլամա։ Քանի որ եկավ մեր Հայկական։ Հա, իհարկե հայկական։ Քանի որ գալիս էր մեր մի հատ չինացի ընկեր, որը օպերային երգիչ էր, Գարեջերով ես պատրաստում։ այո, անշուշտ։ Օպերային երգիչ ընկեր չինացի, որը գալիս էր Նյու Յորքից, որպեսզի ներկա գտնվեր մեր ցուցահանդեսին, եւ ինքը սիրում էր խաշլամա։ Եվ իդեպ ինքը խոսում էր հայերեն նաեւ, եւ շատ սիրում էր խաշլամա։ Հետևաբար իր գալստյան կապակցությամբ ես պատրաստեցի խաշլամա ու մենք ստեղ մեծ հայ ընտանիքով կերանք շատ համեղ Խաշլամայից հետո խորոված չի եղել։ Չէ, այդ օրը չէ, բայց վերջի օրերին կլինի նաև իմ ավանդական նուրի բորշ ասում են, տենց բոլորը հիմա դրա մասին։ Նուրի ինչը։ Բորշ։ Բորշ։ Հա, ես պատրաստում եմ մի հատ բորշ, որը կոչվում է բոլորը անվանել են նուրի բորշ ու բոլոր ընկերներիս կանայք այլևս բորշ չեն պատրաստում։ Բաղադրատոմսով կկիսվես իմ հետ։ Չգիտեմ բաղադրատոմսը, սենց եմ սարքում։ Հոտառությամբ եմ սարքում, բաղադրատոմս չունեմ։ Կա մի երկրի խոհանոց, որ երբեք չես սիրել ու այնտեղ ոչինչ չես գտնում ինքդ քո քիմքին հարմար, որ մի վաղ չէի սիրում չինական խոհանոցը, ի դեպ, բայց հետո չինական խոհանոցում էլ գտա ինչ-որ բաներ, որոնք իմ քիմքին հարիր են ու հարազատ են։ Տենց ինձ համար մի ժամանակ չինական խոհանոցը շատ տենց տարօրինակ էր իմ քիմքի համար, բայց հետո ժամանակ անցավ, ես այնտեղ էլ գտա, ոչ ամեն ինչ եմ սիրում, մեկ էլ չեմ սիրում ծովային մթերքները։ հա, սիֆուդ չեմ կարողանում ուտել։ Օ, Հա, երևի չափից ավելին քրիստոնյա եմ։ կարևոր է, որ ուտելիքը նաև սիրուն լինի։ Անշուշտ, ես անգամ եթե տանը մենակ եմ ու ինձ համար եմ պատրաստում, իմ ցանկացած այդ պատրաստած պնակը արվեստի արվեստի գործ է ու ինձ երբ որ մեկ էլ գալիս է մարդ ասում եմ ես մենակը ինքդ քո համար ասում եմ բայց ի՞նչ դժվարություն կար դա ինձնից մի րոպե ավելի ժամանակ պահանջեց որ ես մի հատ էլ դա անեմ չէ բայց ինչքան հաճելի է Հա իտալական գյուղական խոհանոցը թե ֆրանսիական խոհանոցը երկուսի էլ գյուղական խոհանոցը Երկուսի էլ գյուղական խոհանոցը Ինչն է որ այդպես քեզ գրավել է հիմնականում այդ գյուղական իսկական է բնական է հոգի կա մեջը դրած այն տատիկի հոգին կա մեջը հա ես օրինակ ինձ համար ես չեմ ունեցել շատ պապիկներ տատիկներ քանի որ փոքր թորն եմ եղել եւ իրանք այլևս չեն եղել մի տատիկ եմ տեսել իմ կյանքի ընթացքում որի ճաշերի համը մինչև հիմա չեմ կարողանում գտնել ինքը ինչ էլ պատրաստել ինչ որ յուրահատուկ համ ուներ որը էլ այլևս ոչ միտեղ չկար մեկ էլ իրատան պանիրի համներ ուրիշ ինքը մի հատ ուրիշ ձև էր ու տենց էլ չեմ գտել այդ համերը երբեք անգամ իմ պատրաստածը երբ որ ես փորձում եմ ստանալ այդ համը չի ստացվում ի վերջո այդ հոգին ամեն տատիկի հոգի կա գյուղական ուտելիքի մեջ բայց չկա այդ ռեստորանային անգամ են 3 աստղով Միշլեն ռեստորաններում որոնց ուտելիքը ահավոր չեմ սիրում իդեպ եղել եմ գրեթե ամեն երկրում Միշլեն 3 աստղ ռեստորանում եղել եմ տենց հրավիրել են եղել եմ ու երբեք չեմ հասկացել այդ խոհանոցի իմաստը քանի որ անհասկանալի է ինչ են ուտում Հայաստանում կա մի տեղ ռեստորան, որ անընդհատ գնում ես, երկար տարիներ է գնում ես ու այնտեղ ես ուտում։ Կար ժամանակին The Club-ը Թումանյանի վրայի, Թումանյան փողոցի վրայի The Club-ը, որը շատ երկար տարիներ ես որ անընդհատ ընդեղ էի, բայց ցավոք սրտի փակվեց։ Հուսամ նորից կբացվի, կվերաբացվի, որովհետև շատ կարոտում եմ այդ տեղը, բայց հիմա տենց ինչ որ կոնկրետ մի տեղ չկա, որ ես անընդհատ գնամ։ Եվ ես հիմա նախընտրում եմ իմ արվեստանոցի պատրաստած ուտելիքը ավելի շատ։ Հասկացա։ Ամբողջ աշխարհում
ոսկերչությունը համարվում է արվեստ։ Միայն Հայաստանում է, որ ոսկերչությունը արհեստ է։ Ինչի նոր։ Դա խորհրդային շրջանից մնաց, ընդ որում ոչ միայն Հայաստանում, նաև յետ խորհրդային բոլոր պետություններում, երբ որ ոսկերչությունը որպես զարդագործությունը, որպես արվեստ վերացրեցին, որովհետև դա բուրժուական, այսինքն ոչ սովետական հարիր ոսկի կրելը կամ հարստություն ունենալը սովետական խորհրդային շրջանում դա լավ բան չէր համարվում, հետևաբար զարդագործությունը դարձավ ուղղակի գործարանային շատ նմանատիպ կարմիր դրոշ, կարմիր բանակ, կարմիր քար ոսկի վրա տենց դառավ ցավոք սրտի եւ զարդագործությունը որպես արվեստ առհասարակ չընկալվեց ամբողջ աշխարհում սա մնում է նույն այդ ոլորտը մնում է նույն որակի արվեստ նույն ոնց որ սանդղակի վրա գտնվող արվեստ քանի որ ցանկացած բիենալե կլինի art fair կլինի հա սկսած ամենաթոփ art fair-ներից Miami art fair Basel art fair այնտեղ կա ոսկերչության հատված եւ ներկայացածը մնացած արվեստի հետ հավասար իսկ Հայաստանում չգիտես ինչի համարվում է եւ յետ խորհրդային պետություններում արհեստ ես փորձեցի իմ ոսկերչական աշխատանքների շրջանով երբ որ ես աշխատում էի դեռ զարդագործություն էի անում ես փորձեցի այդ կարծրատիպը կոտրեմ կարծում եմ հաջողվեց մի քիչ Ես շատ ուրախ եմ Դա միայն իմ կարծիքը չի ու կարծում եմ դա ոչ միայն հայերի կարծիքն է Ամբողջ աշխարհում հայերին համարում են ամենատաղանդավոր ոսկերիչներից մեկը Ինչով է պայմանավորված դա ինչ ես կարծում Առհասարակ հայ ազգը շատ պրպտող է եւ շատ ունակ է մենք ունակ ազգ ենք մենք հիշում եք տենց անգամ անեկդոտ կար որ ասում է ինչ ուզում ես կանեմ պարկետ էլ կխփեմ կաֆել էլ կխփեմ տուն էլ կսարքեմ ծառ էլ կտնկեմ ինչ ասես կանի չէ հայը միշտ տենց է կապ չունի գիտի թե չգիտի ինքը կանի ու կանի շատ դեպքերում լավ եւ զարդագործությունը ինքը սենց բան արվեստ է որը Հայաստանում դարերով եկած մենք դարավոր զարդագործների պատմություն ունենք Այստեղ ուղղակի պետք է հասկանալ, որ որպեսզի սա արհեստից վերածվի արվեստի, պետք է ճիշտ կրթություն տալ զարդագործ ուղղակի զարթնել եւ լինել կարելի է միայն արհեստ որակի մեջ, արվեստի մեջ արվեստ որակ չես հասնի զարթնել լինելով։ Կհիշես, որ տարիքում ես առաջին անգամ դաջված քարել ու եթե գաղտնիք չի, դա որն է։ 2008 թվականին առաջին անգամ Արարատ լեռը բարձրանալուց հետո բարև Արարատ։ Արարատներից միակը։ Այո, արեցի առաջին դաջվածքս, որը խորհրդանշեց, որ իմ բարձրացումը, իմ վերելքը դեպի Արարատ, որովհետև հաղթանակը այդպես նշեցիր։ Դա իմ հաղթանակը չէր, դա իմ խոնարհումն էր այդ սարին։ Ես ոչ թե գնացի հաղթելու այդ սարը, այլ խոնարհվելու այդ լեռան առաջ, քանի որ դա մեր օրանն է, հայ ազգի օրանը դա Արարատն է։ Մենք սերվել ենք Արարատից եւ գոյություն ունենք Արարատի շնորհիվ։ Նուր, վերջում ուզում եմ պատասխան Ես քեզ հարցերը տամ, դու շարունակես։ Ես միտքը կասեմ, դու կշարունակես։ Ես երջանիկ եմ լինում, երբ Ես երջանիկ եմ լինում, երբ որ շուրջ բոլորը երջանիկ են։ Շատ եմ սիրում երեկոյան։ Շատ եմ սիրում երեկոյան անցկացնել ժամանակը ընկերներից հետ, հաճելի մարդկանց հետ, ինձ համար հաճելի։ Կուզենայի կյանքումս շատ լիներ։ Սերը երբեք բավարար չի։ Կուզենայի կյանքումս շատ սեր լիներ, ավելի քան կա։ Նյարդայնանում եմ երբ։ Երբ տգիտությունա դիմացս։ Եվ վերջինը ափսոսում եմ, որ Ոչ մի բանի համար չեմ ափսոսում։ Ոչ մի բան չեմ ուզի հետ վերադարձնեմ, ոչ մի բան չեմ ուզի փոխեմ իմ կյանքում։ Ոչ մի բան չեմ ուղի։ Ոչ մի բան չեմ ուղի։ Չեմ ուզում հետ գնամ, միշտ ուզում եմ առաջ գնամ։ Եվ ոչ մի բանի համար չեմ ափսոսում։
Նուր, վերջում իմ կողմից ուզում եմ այսպիսի մի բան ասել։ Ինձ համար Երևանը դա շենքերը չեն, փողոցները չեն, դա ծառը չի, թուփը չի։ Ինձ համար Երևանը դա մարդիկ են։ Այդ մարդկանցից մեկը դու ես։ Ես երբ իմացա, որ դու այստեղ ես, ես հասկացա, որ Արոյի հետ պիտի գանք ու Երևանի կարոտը առնենք քեզից։ Արո, մենք առանք, չէ՞, այդ կարոտը։ Ես հələ չեմ։ Դե մենք դեռ շարունակելու ենք կադրից դուրս շփվել Նուրի հետ, դեռ սուրճ ունենք խմելու։ Ես շնորհակալություն եմ հայտնում, որ քո խիտ գրաֆիկի մեջ մեզ ժամանակ տրամադրեցիր։ Ես մեծ բավականություն եմ ստացել։ Շնորհակալ եմ ու մենք եւս մեկ անգամ այս ցուցահանդեսին չկարողացանք ներկա գտնվել, բայց առաջիկայում հուսանք կլինեն ցուցահանդեսներ ու ես ու Արոն ներկա կլինենք։ Մեծ սիրով ցուցահանդեսներ նաև կլինեն, երբ որ ես այստեղ չեմ, անգամ այդ ժամանակ ցուցահանդեսներ լինում են։ Այնպես որ եթե հետևեք իմ էջին, կիմանաք օրերը ցուցահանդեսներ, օրինակ դեկտեմբերի մեջ սպասվում է ցուցահանդես Beverly Hills-ում, որտեղ էլի ներկայացած եմ լինելու ես եւ եւս երկու հայ արտիստ, բայց ես ֆիզիկապես այստեղ չեմ լինելու, միայն իմ գործերն են լինելու, այնպես որ Ոչինչ, ես ու Արոն կգնանք, չէ, Արո։ Ուրախ կլինեմ։ Շնորհակալ եմ։ Ստեսություն։ Ձեզ էլ եմ շնորհակալ, ստեսություն ձեզ բոլորիդ։